Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, վերջերս Նյու Յորքում կայացավ ՄԱԿ-ի կանանց կարգավիճակի հարցերով հանձնաժողովի 67-րդ նստաշրջանը, որտեղ Հայաստանը ներկայացնում էին երկու տղամարդ, պետական պատվիրակության մասին է խոսքը։ Իհարկե, մենք կառավարության անդամների շարքում ի ուրախություն մեզ ևս մեկ կին ունենք, Իհարկե նաև մենք ունենք փոխնախարար կանայք, ես կարծում եմ, որ այս քննարկումներին, ընդհանրապես այս ամեն տարի տեղի ունեցող այս հանդիպումներին շատ կարևոր է, որ նաև կանայք ներկայացնեն երկրում կարգավիճակը, իրավիճակը, որովհետև սովորաբար այս հարթակները նաև այս նպատակն են հետապնդում։ Սա իմ պարզապես դիտարկումներ, պարոն նախարար, շնորհակալություն հայտնելով ձեզ շատ լավ ներկայացնելու համար Հայաստանը, այնուամենայնիվ ես մեր կառավարությանը խրախուսում եմ հետագայում նաև այս սկզբունքը նկատի ունենալ, եւ հարցս ուղղված է կրկին կանանց պետական ոլորտում աշխատող կանանց եւ ծնողների տնտեսական ակտիվության խթանմանը, քանի որ մենք նաև կառավարության ծրագրով պարտավորվել ենք ապահովել պայմաններ, որպիսի կարողանանք համատեղել աշխատանքը եւ երեխաների խնամքը։ Հարցը զգուցե էկոնոմիկայի նախարարությանն է վերաբերում, արդյոք մենք քննարկում ենք պետական համակարգում աշխատող ծնողների երեխաների համար խնամքը նախատեսելու հնարավորություններ, որովհետև ես կարծում եմ, որ այստեղ մենք մի քանի խնդիր ենք լուծում, մասնավորապես գուցե նաև մինչև 2 տարեկան երեխաների դեպքում կարողանանք նման պայմաններ ապահովել, արդյոք մենք քննարկում ենք այս հարցը։ Շնորհակալ եմ։ Արդյունքը պատասխանի սոցիալական հարցերի, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանը։ Տիկին Բաթյան, շնորհակալություն հարցի համար։ Այո, Նյու Յորքում վերջերս մասնակցում էի կանանց կարգավիճակի հարցերով հանձնաժողովի նիստին և Հայաստանի Հանրապետության պատվիրակության կազմում նաև կին կար, և այդ կինը հասարակական ոլորտի ներկայացուցիչ էր, և նաև պաշտոնապես գիտեք գրություն էինք ստացել ՄԱԿ-ից, որ վերջին նիստերին սովորաբար ՄԱԿ-ի անդամ երկրների կառավարությունները խուսափում են հասարակական սեկտորի ներկայացուցիչներին ներգրավեն պետական պատվիրակություններում, և ի պատասխան մենք ունեցել ենք կին ներկայացուցիչ, և քանի որ այս տարվա թեման վերաբերում էր նորարարական տեխնոլոգիաներին, կանանց տնտեսական ակտիվությանը և այն հավելվածը, որը որ Սեֆյու հավելվածը նաև ՄԱԿ-ի կողմից ճանաչվել է որպես հանրային բարիք, եթե չեմ սխալվում, այսինքն մենք մի շարք շնորհակալություններ ստացանք, այդ թվում նաև ՄԱԿ կանայք կազմակերպության կողմից, տարբեր ՄԱԿ-ի գործընկերների կողմից, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ի տարբերություն տասնյակ և ավելի շատ երկրների, որոնք որ չէին ներկայացրել հասարակական ոլորտի ներկայացուցիչ որպես կառավարության պատվիրակության կազմում։ Իսկ ինչ վերաբերում է 2 տղամարդով ներկայանալուն, կարծում եմ ասեմ, որ մի ուրիշ բան կա, մենք ներկայացրեցինք այնտեղ հարակից միջոցառում, որտեղ կանանց տնտեսական զորեղացման ակսելերատոր պլատֆորմ 5 ծրագիրը ներկայացրեցինք, որ իրականացնում ենք էկոնոմիկայի նախարարության և ՄԱԿ-ի զարգացման գրասենյակի հետ համատեղ, որ ըստ էության ՄԱԿ-ի կողմից ճանաչվեց նաև այլ երկրների համար կիրառելի գործիք, և քանի որ 2020 թվականին Հայաստանի Հանրապետությունը ՄԱԿ-ի կողմից ընտրվել է որպես սերունդների հավասարություն ֆորումի այդ գործողությունների պլանի մշակող երկիր, և ըստ էության սա եղավ նաև ի պատասխան այդ Հայաստանի գործիքի ներկայացումը, շատ կարևոր, և քանի որ այդ պլատֆորմին արդեն 1400 կին է դիմել և վերապատրաստվում է, և քանի որ միասնական սոցիալական ծառայությունը հիմնական կառույցն է պետական, որը որ այդ դիմումները մշակել և իրականացրել, հետևաբար միասնական սոցիալական ծառայության ղեկավարի մասնակցությունը այդ համատեքստում։ Իսկ նախարարի մասնակցությունը, գիտեք, որ նախարարական կլոր սեղան կա, որին պետք է նախարար մասնակցի ոլորտային և պետության
zecuitse canas carcavici aici masov, cărkin nacharane nerkasnum glhavor ait nistin. Hetevabar drama banakaner masnaktsutyuna. Arzagankunek hametsek tikim. Պարոն նախարար, ես շատ ուրախալի հետևում եմ ձեր արցին, շնորհակալ եմ։ Իհարկե նախարար պիտի մասնակցի, բայց նկատի ունեմ մենք կարող ենք նաև իդեմսքին նախարարների ներկայանալ, դրա մասին էր ուղակի ասածս, որովհետև կրթությունը եւ առողջապահությունը օրինակ եւս ոչ պակաս կապ ունի կանանց առաջ խաղացման հետ, այս մասով ուղակի իմ դիտարկումներ, ես կարծում եմ որ եւ մանավանդ եթե նկատել եք այն պաշտոնյաներ, ում հետ դուք հանդիպել եք Նյու Յորքում, նրանց մեծ մասը եւս կանայք էին, այսինքն շատ կարեւոր հանդիպումներ եք ունեցել այս շրջանակում, ես իհարկե ողջունում եմ, բայց ես իհարկե ուզում եմ, որ ավելի շատ կանանց տեսնեմ այդ հարթակներում։ Իսկ ինչ վերաբերում է իմ հարցին, որը վերաբերում է օրինակ պետական հատվածի աշխատողների համար նախակրթարանների կամ խնամքի կենտրոնների ստեղծմանը, այս մասով արդյոք նաև ժողովրդագրական իրավիճակի բարելավման ռազմավարության շրջանակում մտածում ենք, թե որոշակի գաղափարներ կան, թե ոչ։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, շնորհակալություն։ Դիտարկումը անպայման հաշվի կառնենք եւ մյուս դիստին արտաքին գործերի նախարարության գործընկերներին պետք է խնդրենք, որպեսզի պատվիրակության կազմում նաեւ ներառեն, այսինքն կարծիքնան ներառելու այլ գերատեսչությունների կին ներկայացիչների։ Իսկ ինչ վերաբերում է ձեր ասած գաղափարին, ասեմ որ այո, այդ գաղափարը կա եւ մենք մեր տարբեր միջազգային գործընկերների հետ նաեւ միջազգային փորձ ենք քննարկել եւ հաջող օրինակներ կան, երբ որ պետական գերատեսչություններում արդեն իսկ կան երեխաների խնամքի կենտրոններ, հետևաբար սա նաև ռազմավարության համատեքստում, նաև զբաղվածության ռազմավարության համատեքստում այս գաղափարը կա եւ կքննարկվի եւ ձեզ հետ տեղյակ կպայենք։ Շնորհակալություն։